I
Պարոն Կայրենի, քեզով զարգացող Բարգավաճ Հայաստանի խանութը։ Պարոն Ծառուկյան, եթե ձեր քվեները վճռական դինեն Նիկոլ Փաշինյանի իշխանությունը վերցնելու հարցում, դուք Նիկոլ Փաշինյանի հետ կոալիցիա կկազմեք։ Որոմացածի ես պատասխանը չեմ ուզում ներկայանալ այսօր այդ օրը, չի, չեմ ուզում մի քանի անգամ ասածս կանեմ։ Բացառում եք, թե ամեն դեպքում կկազմեք։ Որևէ ես ինչ որ պետք է ասեցի, բացառում եմ եւ դա մի քանի անգամ ես կկանեմ։ Պարոն Ծառուկյան, եթե ընտրական արդյունքները ձեր չբավարարեն, պատրաստ եք դուրս գալ ողոքարկման հանրահավաքներ կամ այլ միջոցներ։ Ոչ, եթե ամեն ինչ կար կանոնով գնում, ինչի մասին է խոսքը, ամենը ինչի համար Այո, ավարտում եմ, ամենալավն եմ ցանկանում մեր գործային հաջողություն, միշտ ձեր կողքին հաղթանակ։ Շնորհակալ եմ, ապրեք, ապրեք։